Հայկական բարեգործական ընդհանուր միությունը շահույթ չհետապնդող աշխարհի ամենամեծ հայկական կազմակերպությունն է։ Ստեղծվել է 1906 թվականին եւ մինչ օրս պահպանում եւ տարածում է հայ ինքնությունն ու ժառանգությունը կրթական, մշակութային եւ մարդասիրական զանազան ծրագրերի միջոցով։ Միությունը ակտիվորեն գործակցում է նաեւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հետ, հատկապես Հայաստանի Հանրապետության անկախացումից հետո։ Համատեղ կյանքի են կոչել կրթական, սոցիալական, շինարարական, առողջապահական տարբեր ձեռնարկներ։ Հայաստանում, սակայն, բարեգործականը մինչ օրս սեփական տարածք չուներ։ 2010 թվականին միայն Մելիք Ադամյան փողոցի վրա գնվեց շուրջ 1400 քառակուսի մետր տարածք, և այսօր, ապրիլի 13-ին, Մայրաթորից ժամանած հոգևորականներն այստեղ կատարեցին հիմնորդների արարողություն։ Կարգի համաձայն հիշատակարանի ընթերցումից հետո Հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչական ժողովի անդամ Վազգեն Յակուբյանն այն զետեղեց շենքի հիմքում։ Աս հիմնարկեքի արարողությունը մեզի ավելի ուժ կուտա, ավելի հավատ կուտա և ավելի կմոտեցնե մեր եկեղեցին։ Մեր եկեղեցին միշտ մեր միտքի մեջը պետք է վարլը, արթունը լա, որովհետև եկեղեցին մեր հայ ազգին կյանքի մեջ միշտ շատ մեծ թեր խաղցած է և պետք չէ անիկա մոռանանք։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նոր շենքը կունենա 6 հարկ և կզբաղեցնի շուրջ 7000 քառակուսի մետր տարածք։ Հարկերում կտեղաբաշխվեն հիմնական գրասենյակները, ժողովների համար նախատեսված հարմարավետ դահլիճներն ու ցուցասրահները, կկառուցվի նաև ստորգետնյա ավտոկանգար։ Ժամանակակից պայմաններն ու սարքավորումները կնպաստեն միության ծրագրերի առավել ընդլայմանը, Հայաստան-Սփյուռք կապերի ակտիվացմանը։ Վազգեն Յակուբյանը կարևոր է համարում հատկապես այն, որ շենքը պահպանելու է հին Երևանի ճարտարապետական շունչը։ Առաջին 3 հարկերու Թուրսի Ղարաբադումը շատ կարևոր պատմական իմաստ ունի և եղած է ուրեմն Հայաստանի առաջին պարլամենտի շենքի Թուրսի քարերը։ Եվ մենք անով շատ անշուշտ հպարտենք և երախտավարտենք Երևանի քաղաքապետարանին, որ մեզի այս առիթը դրվեցավ, որ ան շենքին պատմությունը վերագանքնենք Հայկական բարեգործական ընդհանուր միության այս շենքի միջոցով։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նոր շենքը պատրաստ կլինի 2013-ին։